ըստ էության նշեցիք ակցիզային հարկի նպատակներից մեկը, որից, ասենք, մյուսը պետական բյուջեի մուտքերը ապահովելն է, բայց մյուսն էլ վնասակար սպառումը զսպելը եւ քչացնելն է, եւ այդ տեսանկյունից ես ուզում եմ նաեւ եւ հիմնավորումները նայելով եւ թվերը նայելով եւ ձեր խոսքը լսելով ուզում եմ ասեմ, որ փաստացի մենք այդ զսպման թուլացում ենք տեղի իրականացնում, որտեղ մենք նախկինում զսպել ենք ալկոհոլային խմիչքների դեպքում 30% աճով տարեկան, սիգարետի դեպքում 15% աճով, բայց դուք էլ ասացիք եւ հիմնավորումների մեջ էլ գրածա, որ մենք անցնում ենք 10%-անոց քայլերի։ Ես անկեղծ ասած դա լավ սիգնալ չեմ համարում եւ կարծում եմ, որ մենք պետք է 30-ը կարող է 30 չի կամ 25 պետք է լինի, ես հիմա չեմ ուզում հաշվակների մեջ մտնել, բայց ամեն դեպքում այդ իջեցումը պետք է լինի խիստ հիմնավոր։ Ինչի ենք մենք իջացնում, այսինքն մենք ինչի ենք զսպում, ինչի ենք թույլատրում այդ զսպումը, որովհետև դուք ասացիք, որ մենք արդեն բավարար ենք մյուս երկրների համեմատ, նախ այդ իրականում մեր երկրի ներքին գործն է առաջինը, եւ եթե մենք կարծում ենք, որ սիգարետի սպառումը առաջնային չի, սիգարետի սպառումը առաջնային չի, ոչ սպիրտի սպառումը առաջնային, եւ մարդիկ կարող են իրենց եկամուտները օգտագործել ակենսական եւ առաջին առարժության ապրանքների վրա, եւ բազմաթիվ հետազոտություններ կան, երբ որ երբեք աղքատ բնակչության մոտ, այսինքն քիչ եկամուտներ ունեցող բնակչության մոտ աշխարում, երբ որ նրանց մոտ բանա տեղի ունենում, ոչ առաջային այսպիսի ապրանքների գնի աճա տեղ ունենում, իրանք չեն շարունակում այդ փողը ծախսել այդ ապրանքների վրա, իրանք այդ ապրանքներից դուրս են գալիս, իսկ անցնում են հիմնական սպառման ապրանքների վրա, իսկ այդ փորձը ուսումնասիրված է։ Երկրորդը, նաև ուսումնասիրված է ակցիզային հարկի աճի դեպքում սպառման իջեցման եւ հարկային եկամուտների աճի փորձը, այսինքն եւ սպառումն է իջնում եւ հարկային եկամուտն են աճում, ու իմ համար այդ առումով շատ տարօրինակ է, որ մենք այս մոտեցումն ենք որդեգրել։ Նաև ուզում եմ ձեր հիմնավորումից կարդալ օրինակ Բելարուսի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության ակցիզային հարկի դրույքաչափերը թե 23 թվականի համար, թե 24 թվականի համար, որոնք անհամեմատ բարձր են մեր դրույքաչափերից, այսինքն բացարձակ թվով ՀՀ դրամով, այսինքն չեմ կարող ասել տոկոսայինով, բայց եթե ակցիզը բարձր է, գինը բարձր է, ավտոմատ դառնում։ Օրինակ եմ բերում 23 թվականին այսօրվա գործողով 14640, Ռուսաստանում 20800, այսինքն 4000 դրամի մոտ տարբերություն, Բելարուսում 23000 դրամ, այո, կան նաև ցածր տեղեր, դա Ղազախստանի եւ Ղրղստանի հանրապետություններն են, բայց ես չեմ կարծում, որ մենք պետքա ձգտենք ավելի բարվոք միջավայր ստեղծել ծխելու համար, կարծում եմ հակառակ պետք է անենք։ Իսկ 24 թվին մեր դեպքում 16100, Ռուսաստանի Դաշնության համար 21600, Բելարուսի համար 31000 դրամ, այսինքն ըստ էության դուք ասցիք համաձայնագիր, որով մենք պետք է սինխրոնացնենք եւ կարծես թե արել ենք մեր պարտավորությունները, բայց բացարձակ թվերը այդ համաձայնագրից դուրս խոսում են նրա մասին, որ մենք կրկին շարունակում ենք մնալ այդ, ես եմ հաճախ օգտագործում, ծխախոտային դրախտ այս տարածաշրջանում։ Այստեղ կան նաև համեմատականներ հարևան երկրների հետ, ոչ ԵԱՏՄ անդամ, այո, օրինակ Ադրբեջանում 8225-ը, ճիշտ ասած չգիտեմ Ադրբեջանի հետ ինչ ենք համատվում, դժվար այնտեղ առևտուր լինի իրանց հետ, հա, բայց օրինակ Իրանում դա 46500 դրամն է ներմուծվածի համար, եւ տեղականի համար 32000 դրամն է, այսինքն 2 անգամ բարձր։ Թուրքիա էլ կա գրած, Թուրքիայի հետ դե առևտուր կա ամեն դեպքում, հնարավոր է ավելի շատանա, Թուրքիայի դեպքում 31000 դրամ է, էլի 2 անգամ ավել։ Չէ, մի ոպե, ես ուզում եմ ասեմ, որ մենք այնուամենայնիվ մնում ենք շատ հետ։ Այո, կան երկրներ, ենթադրում եմ երկրներ կլինեն, որտեղ ընդհանրապես ակցիզ չկա, մեզ քիչ ծանոթ եւ ապօրինի շրջանառությունն է ամբողջությամբ, բայց ես չեմ կարծում, որ մենք դրանց հետ պետք է համատվենք։ Օրինակ էթիլ սպիրտի դեպքում ես չեմ ասի այդ ամեն ինչը, որտեղ էթիլ սպիրտի ու սպիրտային խմիչքների պարագայում ոնց որ թե մենք այդքան էլ վատ դիրքերում չենք, բայց ծխախոտի պարագայում վատ դիրքերում ենք։ Այս մեկ, խնդրում եմ սրան արձագանքեք, երկրորդն էլ տամ միանգամից դրանալ։ Այսինքն հարցերն էլ թե ինչու ենք մենք ցածր, ավելի ցածր։ Դեպի դանդաղացում, որտեվ ես դրա հիմնավորումը ամեն դեպքում տվածեմ, բայց պարոն Պողոսյանը միացել է։ Խնդրում եմ շարունակեմ, հետո խոսենք երկու պարոն Պողոսյան։ Հաջորդը էլեկտրոնային ծխախոտին ա վերաբերում, որը
առաջին անգամ հարկ մտցնելու ժամանակ, խոսքը 2020 թվականի հունվարի 1-ից հարկմանա կոդը 2404-11009-ը, եթե ճիշտ եմ հասկանում, դա է 1000 հատի այդ էլեկտրոնային ծխախոտի ստիկերը։ Ուրեմն, ես շատ լավ հիշում եմ, հա, ես շատ լավ հիշում եմ ես ոնց է ընդունվել, եւ մի գիշերում 8800 դրամ էր նախատես ֆունդնել, եւ մի գիշերում դա դարավ 2000 դրամ, իմ համար մինչ օրս անհասկանալի պատճառներով։ Դուք այն ժամանակ կառավարությունում։ Այո, ես դեմ եմ քվեարկել կառավարությունում այդ որոշմանը, այտենց բավական թեժ բանավեճ ա եղել կառավարությունից, որտեղ մի գիշերում կառավարությունից բերվում էր, բերվեց լրիվ ուրիշ նախագիծ, 8800-ի կարգեր, եթե չեմ սխալվում, դարավ 2000, որը սկսեց աճել 15%-անոց քայլով 2300-2700-3100։ Հիմա մենք շարունակ ու այն ժամանակ խոսացվեց, պայմանավորվեց, որ ինչ որ մի օր այնուամենայնիվ դրանք պետք է հավասարվեն։ Հիմա նոր նախագծով ոչ միայն չի հավասարվում, այլև այս դեպքում էլ է անկում արձանագրված աճի տեմպի, չնայած դուք հիմնավորման մեջ գրել եք, որ էլեկտրոնային սիգարետների դեպքում 18% է, բայց 18 չի, պարոն Պողոսյան։ Դե, եթե խոսքը այս կոդի մասին է 2404-11009-ը, ամեն դեպքում էլի 10% առաջը, եթե էլեկտրոնային սիգարետ այլ բանի մասն է, կաթիլայինի, այդ մասով հա խնդիր չունեմ, այդ մասով բավական աճակ 20% կարծես թե ապահովում եք, բայց նույնիսկ տնտեսական մրցակցության տեսանկյունից լավ է առողջապահական վնասակար սպառումը մի կողմ թողնելով, մենք ինչի ենք շարունակում տնտեսության մեջ խրախուսել, սիգարետից ոչնչով չտարբերվող, նույն էֆեկտը թողնող, բայց ավելի քիչ տնտեսվարողների կողմից ներմուծվող ու սպառվող արտադրատեսակի սպառումը։ Ինչ ենք դա անում ու ապահովում ու դարձնում 3400 16400-ի դիմաց սովորական սիգարետների դեպքում և վերջում 4150-19500-ի դիմաց։ Ըստ էության 4-ից 5 անգամ էժան է ստացվում այդ էլեկտրոնային սիգարետների ստիկերի ակցիզային հարկը, քան սովորական սիգարետների։ Այդ հարցի բացատրությունը, եթե կրկին էլի այն աճպարարությունն է ինդուստրիայի, որ ձեռի հետ ծախվում է նաև ինչ-որ էլեկտրոնային գործիք, որի մեջ էլ երևի ԱՀԿ է, ենթադրվում միջեր մաքսատուր կա, այդ ոչ մի կերպ չի հիմնավորում, մանավանդ հաշվի առնելով, որ դա մեր գործը չի, դա ինչ-որ բան ապրանք է, այսպես ասած, լյուքս ապրանք է, հա, տենց մարդիկ դրանով ուզում են տարբերակվեն սովորական ծխողներից, որտեղ իրանք հարուստ են, իրանք մոդայիկ են, իրանք… Պարոն Ղարաման, թույլ տվեք ապա։ Եթե ավելի էժան է, ավելի վատ, ուրեմն իմ ասածը ապացուցում է։ Բայց մենք հնարավորություն կունենանք պարոն Թորոսյանին մենք էլ հարցեր տալ։ Ինչի ենք մենք որոշ տնտեսվարողների, հիմա անունները չեմ ուզում տալ, որտեղ Հայաստանում հիմնականում մի տեսակի էլեկտրոնային ստիկերով սիգարետա վաճառվում, որտեղ ժամանակին որ տալիս էին, ասում էին բան ես անում, մեր ռեյտինգի վրա ազդում ես, բոլորը գիտեն ինչի մասն է խոսքը, մինչև հիմա մենք տալիս ենք նման տնտեսական առավելություն ու նորից եմ կրկնում, հանելով առողջապահական կոմպոնենտը, զուտ տնտեսական առումով։ Ես խնդրում եմ այս հարցերին արձագանքենք, որովհետև ստացվում է, որ մենք ժամանակին մեր արատավոր օղակի մեջ ենք մեզ գցել, ուսենք շարունակում ենք։ Չէ, ապացուցված չի, պարոն Աղազարյան, քիչ վնասակարությունը, հակառակը ինդուստրիան դա օգտագործում է դեռահասներին, չափահասներին, սիգարետի վրա նստացնելու եւ հետո արդեն սովորական կամ այդպիսի ծխող մնալու մոտավորապես 30 տարվա ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցերի ու դիտարկումների համար։ Դուք ըստայության երկու հարց ուղարկեցիք, բայց հարցերը, քանի որ բազմաշերտ են, ես ավելի բացված նշումներ եմ կատարել, ձեր թույլտվությամբ անդրադառնամ հերթով դրանց։ Ուրեմն, երբ որ խոսքը վնասակար սպառման մասին է ու մենք չենք զսպում կամ ավելի պակաս չափով ենք զսպում, դրա հետագա հնարավոր աճը, անկեղծ ասած, այստեղ մենք հաշվի ենք առել հետևյալը, որ մենք արդեն իսկ բավականաչափ բարձրացրել ենք նախորդ տարիների ընթացքում եւ նույն տեմպով բարձրացումը մեր վերելուցությունների արդյունքների համաձայն լուրջ մտահոգությունների առիթ է տալիս, այդ թվում հաշվի առնելով տարբեր երկրների փորձառությունը, որովհետեւ գնի բարձրացման հետևանքը միայն եւ ոչ այնքան քիչ ծխելը չէ, գնի բարձրացման
հետևանքները շատ ավելի ծանր ու անդառնալի են հաճախ լինում, այդ թվում մեր հարևան երկրներում արդեն զգացել են։ Օրինակ Վրաստանը 3 տարի առաջ կտրուկ բարձրացում կատարեց, դրանից հետո 3 հաջորդաբար տարիներ չի բարձրացրել, խոսում ենք մեր գործընկերների հետ, առաջկա տարիներ են մտադիր չեն բարձրացնել, որովհետև ամբողջ շուկան աղավաղվել է, ստվերային շրջանառություններ, տարբեր տեսակի ռիսկեր եւ այլն։ Հիմա մենք տարիներ շարունակ հպարտանում ենք, որ մեր սահմանները լավ կահավորված են, պաշտպանված են, մաքսանենգության ռիսկեր չկան, դա իրականում կարևոր ձեռքբերում է, բայց երբ որ դու էականորեն բարձրացնում ես այդ ակցիզային հարկը, մենք գեներացնում ենք այդպիսի ռիսկեր, իհարկե դրանք կարելի է կառավարել, լավ կամ ոչ այնքան լավ, բայց այդ կառավարելն էլ գին ունի։ Այսինքն մենք ինչ վարչարություն, ինչ ռեսուրս ենք ծախսելու այդ հնարավոր ռիսկը կառավարելու համար։ Հաջորդ հանգամանքը հետևյալն է։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ երբ ակցիզային հարկի դրույթաչափերը ագրեսիվ բարձրացվում են, մարդիկ առաջնահերթորեն ոչ թե ծխելն են քչացնում, այլ անցնում են ավելի ցածրաժեք ծխախոտի, որովհետև կախվածության հարց կա, որովհետև մարդիկ դժվարությամբ են հրաժարվում այս վնասակար սպառումից։ Անցնելով ավելի ցածրաժեք ծխախոտի, մենք երկու վատ էֆեկտ ենք ունենում։ Առաջինը, ենթադրում եմ, որ ավելի վատ ծխախոտը ավելի վնասակար է սպառման համար, թեև այլ կարծիք էլ կա, բայց այս կարծիքն էլ գերակշռող է, եւ երկրորդ, որը մեզ համար որպես նաեւ այս պահին չառանձնացնեմ ֆինանսների նախարարությունը, բայց անկեղծորեն խոստովանեմ, որ ֆինանսների նախարարության արդեն տեսակետից մեզ համար շատ կարևոր, որ երբ որ ցածրաժեք ծխախոտից անցնում են, բարձրաժեքից անցնում են ցածրաժեքի, մենք կորցնում ենք այդ գեների տարբերության ավելացված արժեքի հարկը, որտեղ արդեն առիթ եղավ ասելու, որ ավելացված արժեքի հարկը հաշվարկում են գնից։ Իսկ եթե 1000 դրամով ծխախոտի արտադրանք է սպառվում, վճարվում է 167 դրամ ավելացված արժեքի հարկ, եթե 500 դրամով ծխախոտ է սպառվում, վճարվում է 83 դրամ ավելացված արժեք։ Ինչու՞, բայց չէ, մենք պետք է, պարոն Աղազարյան, ոլորտը վճարում է 120 միլիարդ դրամ հարկ, 120 միլիարդ դրամը մեր հարկային եկամուտների 6-7%-ն է, մենք չենք կարող կտրուկ շարժումներ անել, սա է խնդիրը, ընդ որում 100 միլիարդը անուղակի հարկն է, 70 միլիարդը հենց ակցիզային հարկն է։ Հաջորդը, մենք ոլորտի հետ ունենք պայմանավորվածություն, ընդ որում ես մի քիչ պատմեմ մեր քննարկումներից, եթե ժամանակն ու ձևաչափը թույլ են տալիս, պարոն Թունյան։ Մենք ժամանակի խնդիր չունենք։ Մենք ինչպես ենք աշխատել ոլորտի հետ։ Նախ տարիների վեր մեզ թվացել է, որ սեգմենտավորված են, կան արտադրողներ, ներմուծողներ, բնականաբար նրանց հետաքրքրությունները տարբեր են, որովհետև արտադրողները մի փոքր ավելի միջին առումով ցածր գնային սեգմենտում են գործում, հետեւաբար հարաբերականորեն ավելի շատ ակցիզային հարկ են վճարում, որովհետև հաստատուն է դրույքաչափը։ Ի վերջո ինդուստրիաները տարբեր են։ Մենք այս անգամ, նաև նախորդ տարիների փորձառությունը հաշվի առնելով, բոլոր քննարկումներին հրավիրել ենք բոլորին, առանց բացառության, բոլոր ներմուծողներին, բոլոր արտադրողներին, պատմել ենք մեր մտադրությունների մասին, լսել ենք իրենց, փորձել ենք հասկանալ, որտեղ են օբյեկտիվ դիտարկումները, որտեղ ոչ այնքան օբյեկտիվ դիտարկումները։ Եվ այս քննարկումների արդյունքում կարող եմ ասել, որ սա համաձայնեցված մոտեցում է նաև ոլորտի տնտեսավարողների հետ, ու մենք նայել ենք նաև նրանց ոնց որ ֆինանսական մոդելները, հասկանալու համար, թե ի դեպ էֆեկտը գնահատված է տարեկան 10 միլիարդ դրամ, այսինքն հաջորդ 3 տարիներին կուտակային 10, 20, 30, նշանակում է հարագումով 3 տարում մենք ակնկալում ենք 60 միլիարդ դրամ պահպանողական գնահատականներով։ Եվ ունենք ոլորտի հետ հետևյալ, մենք ուղերձ ենք հղել, ես պաշտոնապես նաև նամակ եմ գրել բոլորին ու ասել եմ, որ եթե փոխարժեքը ԱՄՆ դոլարի կոնկրետ օրինակով պայմանավորվածությունը մոտենա 450-ի, մենք տարեկան աճի տեմպը վերանայելու ենք 12.5%, 10-ի փոխարեն, եթե մոտենա 500-ի, մենք աճի տեմպը վերանայելու ենք 15%, այսինքն վերականգնելու ենք, որովհետև փոխարժեքը այստեղ կարևոր դերակատարություն ունի։ Ներմուծվող սիգարետի գինը բարձրանում է, ըստ այդ ակցիզային հարկը պիտի համապատասխանի։ Հա, բայց եվրոյով արտահայտված ակցիզային հարկի բեռը բարձրանում է, ընդ որում այդ հարցադրումը մենք կարել ենք, պարոն Թորոսյան, որ դուք ավելի այժմ եվրոյով եք ծխախոտի արտադրանքը բերում, հետեւաբար այլ հավասար պայմանում ավելի շատ շահույթներ ունեք, բայց իրենք մեզ հիմնավորել են, որ ծախսերը ավելի արագ են աճել, այդ թվում եւ տրանսպորտային, եւ չգիտեմ, բեռների ապահովագրության, տարբեր սկսած նաեւ արտադրողները տարբեր նյութեր, որ օգտագործում են ծխախոտի արտադրանքի մեջ, նույնպես հիմնավորում են, որ գնաճ կա, եւ մեր ընկալմամբ սա
մեր հավասարակշռված դիտարկումն է եւ վերջինը, որ կցանկանայի այս պահին ասել, իհարկե պարոն Թորոսյան, ես գիտեմ, որ դուք համոզմունք ունեք ու ձեր մտահոգությունները կիսում եք նաեւ բնականաբար ձեր տեսանկյունից փորձում եք մեզ ուղղորդել, որպեսզի ավելի ճիշտ լուծումների գանք, բայց ուղղակի իգիտություն ներկաների, ես ասեմ, որ առողջապահության նախարարությունը նախագծի վերաբերյալ որևէ առաջարկություն չի ներկայացրել։ Շնորհակալություն։ Նախ շատ ցավում եմ, որ չի ներկայացրե եւ նորից ոնց որտեղ է կամերան։ Հա, դա անթույլատրելի է, որ առողջապահության նախարարությունը կարծիք, ոչ միայն կարծիք չի ներկայացրել։ Հա, հա, շատ-շատ վատ է, շատ։ Շատ վատ է, որովհետև պարոն Պողոսյան կառավարությունում պետք է ունենա տարբեր կարծիքներ եւ ամեն գերատեսչություն իրեն հետաքրքրող օրակարգը պետք է առաջ տանի, որտեվ եթե դու պատասխանատու ես ազգաբնակության առողջության համար, դու չես կարող կարծիք սրա մասին չներկայացնել։ Ես հասկանում եմ, որ մենք բարձրացնում ենք։ Ես ասում եմ, ինչի ենք ավելի դանդաղ բարձրացնում։ Հարգելի պարոն Պողոսյան, տեսեք, դուք ասում եք ապօրինի շրջանառության ռիսկերը մեղմելու համար բաներից մեկը, գործոններից մեկը, հա։ Կան նաև բազմաթիվ հետազոտություններ, որ ապօրինի շրջանառությունը, որ այո, վտանգ է, եւ վտանգ է ոչ միայն զուտ տնտեսական, ընդհուպ ինչով սիգարետի ապօրինի շրջանառությունը տերորիզմի ֆինանսավորման աղբյուրներից մեկն է աշխարհում համարվում։ Ավելի շատ վարչարարության թուլության պատճառով է տեղի ունենում, քան գնային քաղաքականության։ Եվ ես ենթադրում եմ, որ օրինակ մենք Իրանից էլ, հա, ապօրինի սիգարետներ ենք ունենում հիմա վաճառվող մեր շուկայում, հա, ես լսել եմ նման բաներ, ազդակներ, որ ապօրինի վաճառվում են Իրանում ներքին շրջանառության համար արտադրված կամ ներմուծված սիգարետներ, բայց Իրանում 46000, այսինքն մեզնից 3-4 անգամ թանկ է ակցիզային հարկը, ո՞նց է դա ստացվում։ Այսինքն չէ, դա ուրեմն դա օրինական արտահանում է, ոչ թե ապօրինի։ Ասածս այն է, որ դա հիմնավորում ոչ մի կերպ չի կարող լինել, եւ իմ համար շատ տարօրինակ է, որ մենք շարունակում ենք հենվել միայն ինդուստրիայի խոստումների եւ ինդուստրիայի բաների վրա, այսինքն բերած թեզերի, սա նորություն չի, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է դադարենք ինդուստրիային համարել վստահելի աղբյուր մեր որոշումները կայացնելուց։ Հաջորդը, պարոն Պողոսյան, ես չգիտեմ, այդ դուք որտեղից եք եզրակացրել, որ երբ որ սիգարետի գինը բարձանում է, մարդիկ սկսում են քիչ սիգարետ, էժան սիգարետ ծխել, եւ դա ինչ ծավալով է տեղի ունենում, ինչքան գնի բարձրացման դեպքում, որով նաեւ անհանգստանում եք թե բնակչության առողջության համար, ասեմ, շատ տարբերություն չկա այդ բարակ սլիմ թանգանոց սիգարետի եւ էժան մեր ասած չիբուխի միջև, վնասը գրեթե նույնն է, եւ ես կարծում եմ, որ ֆինանսների նախարարությունը առնվազն դրանով չպետք է անհանգստանա, պետք է անհանգստանա համապատասխան գերատեսչությունը, եւ դա որպես էլի բերել պատրվակ տեմպը չփոխելու, չեմ կարծում, որ հիմնավոր է, եւ ես անկեղծ կուզենայի տեսնել այդ հետազոտությունը, թե Հայաստանի, թե միգուցե ոչ Հայաստանի, պարտադիր չէ Հայաստանում արված լինի, որ կորելացիան ցույց կտա ակցիզային գնի աճի և բարձրաժեքիչ ցածրաժեք սիգարետի անցման, որի մեջ այո, ես կարող եմ ընդունել, որ կարող է լինի բան, զուտ ֆինանս հավաքագրվող հարկերի մասով, ԱՀ-ի մասով հատկապես իջեցում, եթե դա բացահայտված է, ինչքան այդ բացահայտված բառն արդեն նախից եմ սովորելի դեպ, երբ որ ինձ ասում էին բացահայտված չի ձեր բաները, թե ինչի է կես ամեն ինչ ուզում ան, եթե դա բացահայտված է, ասեք իմանանք, թե օրինակ 5% ակցիզային հարկը բարձրացնելու դեպքում քանի տոկոս է ընկնելու ԱՀ-ն ձեր ասած պատճառով, այսինքն բարձրաժեքից ցածրաժեքի անցման։ Ես խնդրել եմ, դուք էլ ներկայացրեք, թե ԱՀ-ն 5% բարձրացնելուց քանի տոկոսով ծխողների քանակը նվազում։ Այդ վիճակագրությունը խնդրեմ հետո դուք։ Ես կարող եմ հետազոտություններ ներկայացնել, հիմա հենց հիմա մոտս չի, բայց արված բազմաթիվ երկրներում ես պարոն Պողոսյանին ոնց որ ուղարկել էի, կարող եմ ուղարկել կամ եթե առիթ լինի բանին, լիագումարնիստին կասեմ, ավելի լավ։ Թե ոնց է տարբեր երկրներում ակցիզի բարձրացումը բերել ձեր ասած հավաքագրվող շատ կարևոր հարկային մուտքերի, հիմա ասում եք 70 միլիարդ, ես ասում եմ եկեք ինձ 70 միլիարդը բարձրացնենք, դուք ասում եք եկեք ավելի դանդաղ բարձրացնենք, իմ ասած է դա, ակցիզային հարկի բարձրացումը թե մուտքերն է ավելացնում, թե սպառումն է իջացնում, կարող է լինեն շատ հերակա այլ վնասներ, օրինակ չգիտեմ
ծխախոտ աճեցնողների աշխատանքի, չգիտեմ, հարց, հա, այսպես ասենք, կամ ծխախոտային ինդուստրիայում ներգրաված անձնակազմի կրճատում, բայց այդ էլ մեր պետության քաղաքականությունը պետք է լինի, որ մենք խթանենք մեր համար կարևոր ապրանքների արտադրությունը, ոչ թե մեր համար վնասակար ապրանքների արտադրությունը, ու այս տարի, օրինակ, այնպես հանրահռչակվելա, որ եկեք ոչ թե թութուն արտադրենք, այլ ուտելիք արտադրենք, քան որ աշխարհում ընդհանրապես ուտելիքի ճգնաժամ է։ Փոխարժեքին եմ ուզում անդրադառնալ, պարոն Պողոսյան, չգիտեմ այդ ոնց է, ոնց է հիմնավորվում, երբ որ առաջ օրինակ դոլարը 500 էր կամ 510 լավ 495-400-ի կարգեր, հիմա 390-ն է, ու մենք համարում ենք, որ ներմուծվողների համար ինչ-որ վատթարացում է տեղի ունեցել, էլի հանրահայտ փաստ է, որ ներմուծողներն են շահում հիմնականում կուրսի իջեցումից եւ հակառակը արտահանողները տուժում են, ու գիտեմ, որ հիմա լուրջ կրիզիս է արտահանման մեջ աշխատող գործարանների, որտեւ չեն կարողանում իրենց ծախսերը հոգալ այդ նույն ապրանքը նույն գնով այլ երկրներում վաճառելով։ Եվ պարոն Պողոսյան, դուք չանդրադարձաք այդ բանին, էլեկտրոնային սիգարետների հարցին, որը շատ կարևոր է, ես ասում եմ, ինձ զսպում եմ, որ անունը չտամ այդ խոշոր մեծ կամպանիայի, որ պետությունների վզից բռնում եւ սենց բաները ապարտադրում ամբողջ աշխարհում, մենք պետքա թոթափենք այդ բեռը, եւ ես առաջարկում եմ հենց այս փոփոխությունից կամ առնվազն մոտակա ինչ-որ փոփոխություն կամ տեմպը մեծացնել, օրինակ դնել 40-50% աճ ակցիզային հարկի էլեկտրոնային ծխախոտի վրա, մինչեւ հավասարվի սովորական սիգարետներին, կամ միանգամից հավասարացնել։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, ու եթե թույլ կտաք, հենց վերջից սկսեմ, որ տպավորություն ստեղծի, որ խուսափեմ այդ հարցից, պարզապես հերթը դրան չհասավ։ Մենք իրականում կարևորում ենք ոչ թե ընկերություններին, մենք իրողություններն ենք նայում դեպքերը, ու փորձում ենք հավասարակշռված լուծումներ տալ, ու համաձայն չեմ, ճիշտ ասած, այդ գնահատականի հետ, որ որևէ ընկերություն Հայաստանում կարող է կառավարության վզից բռնել կամ լուծումներ պարտադրել։ Մենք մեր դիտարկումները ցույց են տալիս հետևյալ երկու օրինաչափությունը, որ IQOS-ի, թույլ տվեք այդպես ասել, հա, տակացվող տեխնոլոգիա, այ IQOS-ի, ես ընկերություն չեմ ասում ներմուծող, ինձ համար հետաքրքիր չի, եկեք լավ տակացվող տեխնոլոգիայով երկար ասեմ, ուղղակի անհարմար է, տակացվող տեխնոլոգիայով կամ IQOS եկեք ասենք, ես չեմ խուսափում այդ տերմինից, եթե դեմ չեք։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ դրա սպառման ծավալները Հայաստանի ներսում սկզբում աճել են, հետո կայունացել են, հիմա կայունացման փուլ, այսինքն այսօր է չի ընդլայնվում, որ ընդլայնվի, դա մեր համար էլ է սպառնալիք կառավարության, ֆինանսների նախարարության, ինչու, որովհետև դրա հարկը, եթե համարում ենք, որ հարաբերականորեն ցածր է, փոխարինված ծխախոտի արտադրանքին, մենք դա չենք հանդուրժի, անկեղծ եմ ասում, բայց փոխարինը կա այլ հանգամանք, ասում են, որ ստեղ հարաբերականորեն էժանա զբոսաշրջիկները հետները լուրջ ծավալ են տանում, հիմա ուզում եք այդ ծավալը շարունակեն տանել, թե չեք ուզում, եթե չեք ուզում, խնդիր չկա, բարձրացրեք զբոսաշրջիկներն իր, հա, գիտենք, մոնիտորինգ ենք անում ամենամիս, պարոն Թորոսյան, ու մենք հաշվարկել ենք, մեր համար հետաքրքիրը հանրագումարային հավաքական ակցիզային հարկը, այսինքն եթե բարձրացնենք, մեր համոզմամբ ավելի քիչ կհավաքենք, դրա համար չենք բարձրացնում, որովհետև սա մեզ համար սպառնալիք չէ, չի փոխարինում ագրեսիվ ձևով ծխախոտի դասական արտադրանքի, չի արտադրում, ներմուծվում է, բայց այդ հնարավորությունը մենք դեռ չենք ուզում կորցնել, ի դեպ մեզ այդ մրցակցող լուրջ երկրներ կան, որոնք էլի ցածր են պահում այս դրույքաչափը IQOS-ի ու այդ զբոսաշրջային հոսքերից օգտվում են։ Ինչ վերաբերում է ներմուծողներին, իհարկե այլ հավասար պայմաններում, երբ որ փոխարժեքը ազգային արժույթը ամրապնդվում է, ներմուծողները այլ հավասար պայմաններում շահում են, բայց միայն այլ հավասար պայմաններում, իսկ այդ պայմանները այլ հավասար դիրքերում չեն, որովհետև մեզ փաստացի փաստաթղթերով հիմնավորում են, որ իրենց ինքնարժեքի տարերը ավելի առաջանցիկ տեմպերով բարձրացել են, հետևաբար այնպես չի, որ իրենք այս փուլում փոխարժեքով պայմաններով ստանում են գերշահույթներ, եւ երկրորդ դիտարկումը, որ այստեղ ցանկանայ անել, մեզ ավելի շատ մտահոգել է ազգային արտադրողի վիճակը չվատթարացնելը, մենք չենք կարող տարբեր դրույքաչափեր սահմանել, դե ունեցել ենք դրա փորձը 2008-9-ին, ու առևտրի համաշխարհային կազմակերպության հետ լուրջ վեճ ենք ունեցել, երբ որ տեղական արտադրության համար սահմանված էր տարբերակված ավելի ցածր ակցիզային հարկի դրույքաչափ, ու մենք ստիպված ենք պարզապես նույնը պահել արտադրողի եւ ներմուծողի համար, իսկ երբ որ ներմուծողի համար, հա, գուցե ես կարող եմ հիմա օրինակ ձեզ ներկայացնել, պարոն Թորոսյան, թե միջին ներմուծվող ծխախոտի արտադրանքի
գնի կառուցվածքում որքան է ակցիզային հարկի կշիռը, տեղականի պարագայում որքան է, տեղականի պարագայում մոտեցել ենք 50%-ի, միայն ակցիզային հարկը, այսինքն տուփի գնի 50%-ը ակցիզային հարկ է, 17%-ն էլ ավելացված արժեքեր։ Ժողովուրդ ջան, տուփի գնի 67%-ը սպառման հարկ է, 70%-ը համարվում է միջազգային նորմ։ Մենք 67% ենք, հիմա ես ձեզ կոնկրետ օրինակով թույլ տվեք ներկայացնեմ։ Ակցիզային հարկի կշիռը վերցրել ենք, օրինակ, տեղական արտադրության, թույլ տվեք մագնիշի անունը չնշել, որի միջին գինը 450 դրամ եղել է, օրինակ 2018-ին, ակցիզային հարկը 146, կշիռը 32 դրամ, սա 18 թվականը։ 2023 թվականին սրա միջին գինը 600 դրամ է, ակցիզային հարկը 293 դրամ, կշիռը արդեն 49%, միայն ակցիզային հարկն եմ ասում։ 2026 թվականին, որը այս ռեֆորմի վերջին ու մեր կառավարության ծրագրային ժամանակահատվածի վերջին տարին է, գնահատվել է միջին գնաճով, որ գինը կլինի 716 դրամ, ակցիզային հարկը 390 դրամ, որը 54%-ն է, միայն ակցիզային հարկը 54%։ Տարեկան, եթե ճիշտ եմ հիշում, 8% ենք դրել, այն ինչ որ դրել ենք այս օրենքի հիմքում որպես վարկած։ Այո, այսինքն ստացվում է 2026 թվականին մենք ասում ենք ծխախոտի արտադրանքի գնի կառուցվածքում 54+17 71%, որը 70 ուղենիշային է համարվում, 71%-ը գնի միանգամից պետությունը տանում է որպես հարկ։ Քանի որ թեման բանա, պարոն Թորոսյան, եթե էլի արձագանքելու ճշտելու բան ունեք, խնդրեմ։ Կարճ այքոսի մասով, պարոն Պողոսյան, ինձ օրինակ շատ հետաքրքիր է, կոնկրետ այքոսից մենք ինչքան հարկային եկամուտներ ենք ստանում և կոնկրետ դու զբոսաշրջիկների կողմից տարվող այքոսից, որտեվ կրկին, եթե այդ թիվը բացահայտված չի, դա ստանդարտ շանտաժա ինդուստրիայի կողմից, և երկրորդը դուք ասում եք տեղական արտադրողին ենք ուզում խթանենք, եկեք ես էլ այսօր բան անեմ, ուրիշ գլխարկ դնեմ ու խթանեմ տեղական արտադրողին, ոնց ենք այքոսին այսքան առավելություն տալով տեղական արտադրողին խթանում, լրիվ հակառակն ենք անում, տեղական արտադրողին սպանում ենք, այքոսին այդքան առավելություն տալով, որտեվ այդ դրսից ներմուծվողը կարա բանանի, դրա հաշվին հա դուք ասում եք չի աճել սպառումը, բայց մի քիչ առաջ էլ ասում եք զբոսաշրջիկները շատ են տանում, թե չի հիմա աճելա, թե չի աճել, տանում են թե չեն տանում։ Բայց ես մի կարևոր ձևակերպում օգտագործեցի, երկրի ներքին տարածքում սպառումը կայունացել է ու չի աճում, աճը զբոսաշրջիկների տանելու հաշվին է։ Բայց այդ ոնց է հաշվել, ով է հաշվել, պարոն Պողոսյան, ես գիտեմ, որ դուք չունեք այդ թվերը, եթե ունենաք էլ ինդուստրիան ձեզ տված լինելու, եթե սխալվում եմ, խնդրում եմ ասել։ Թվերը ունենք, նաև արտահանման ժամանակ մաքսային մեր մոնիտորինգն է ցույց տալիս, բայց նաև չեմ ժխտի, այո, ինդուստրիան էլ է տվել, որովհետև հիմնականում խոշոր, պայմանական խոշոր, ասենք 2-3 բլոկով կամ 20-30 տուփով գնում են հետները տանողները, հայկական իրականությանը շատ քչերն են, որ 20-30 տուփով ծխախոտ են գնում, ու այդ վիճակագրությունը կա, այս պահին կդժվարանամ փոխանցել, բայց եթե ժամանակ տրվի կփոխանցեմ, շնորհակալ։ Ես կարճ ասեմ ու էլ չեմ խոսա, մեկ է եթե ելույթի հնարավորություն ունենի, ելույթ կունենամ։ Բայց մենք ձեզ հարցրելու ենք։ Այդ 20-30 տուփով արտահանման միֆինը չեմ հավատում, որտեղ ոչ մի երկիր թույլ չի տալիս 20-30 տուփով ներկրում իրանց երկրն էլ, բոլորը ունեն, եթե չեմ սխալվում, երկու բլոկի կամ մի բլոկի բան։ Այդ բլոկը 20 տուփին է։ Հա, դուք այդ փոքր տուփերի հետ եք, այդ ոչ մի բան է աստեղության, էլ էտի բոլոր տեղերից մենք էլ ենք բերում տարբեր երկրներից, հա, որը չափված չի, շնորհակալություն։